Բարի երեկո հարգելի հետևորդներ, եթերում ես եմ եւ խոսելու ենք մշակույթից։ Այսօրվա հյուրս մեր կողմից, բոլորիս կողմից շատ սիրված Դավիթ Տուջարյանն է։ Դավիթ, ինչպե՞ս եք։ Ողջույն Աննա։ Լավ, շատ լավ։ Դուք ինչպե՞ս եք։ Մենք էլ ենք լավ եւ ասեմ, որ վաղուց չենք հանդիպել։ Ուր եք, Դավիթ ջան։ Ես այստեղ այնտեղ եւ ամենուր վիճակներ Ռուսաստանում էի գտնվում, այնուհետև Միացյալ Նահանգներ, հետո եվրոպական քաղաքներ, մի խոսքով, այսպես երաժշտական գործերով, եկեղեցիներով, շրջելով, ծառայելով թե հոգևոր ոլորտում եւ թե իմ աշխատանքային բնագավառում։ Շատ լավ, եկեք ավելի մանրամասն անդրադառնանք, որովհետեւ Ռուսաստանում ինչ գործունեություններ այնուհետ միանգամից Միացյալ Նահանգներ, որից հետո Եվրոպա, համերգներ էր, ինչ ծրագիր էր, Դավիթ։ Ճիշտն ասած, Ռուսաստանում ընտանիքով էի գտնվում եւ այնտեղ մի քիչ հարցեր կային գործնական։ Հետո այնտեղից հրավեր եղավ ԱՄՆ-ից երգի երաժշտության ստեղծագործման առաջարկ եղավ եւ երաժշտություն գրվեց իրենց համար եւ հրավիրեցին այնտեղ գնացի այդ գործերով, հետո այնտեղից էլ այդ ծառայությունը վերջացնելուց հետո եկեղեցիներից իմացան, որ այնտեղ էի, այնտեղից հրավիրեցին, սկսեցի եկեղեցիների շրջանակներում ծառայություն ունենալ։ Մի խոսքով, այսպես տարբեր, համ մշակութային գործով, համ եկեղեցական հոգևոր։ Որքան ժամանակ բացակայեցիք հայրենիքից։ Ուղիղ մի տարի, մեկ տարի անցավ արդեն։ Դավիթ, ես գիտեմ, որ նաև այդ ամբողջ շրջագայության եւ ձեր զբաղվածության ընթացքում դուք չեք դադարել ստեղծագործել, երգել, բացարձակ։ Ինչ նոր ասեմ ավելին, դե չգիտեմ նախորդ անգամ խոսել ենք այդ մասին, թե չէ, ես ձայնագրման տաղավար ունեմ ստուդիա ասվածը, այո, խոսել ենք, որ այո, իմ գործերը, երգերը, ձայնագրություններն եմ կատարում եւ ինչու ոչ նաեւ իմ գոլեգաների հաճախում են երբեմն եւ այդ տաղավարն էլ այնտեղ իմ հետ էր։ Ու զբաղվում էի իմ գործունեությամբ։ Այսինքն տաղավարի իմ հետ էր, ինչ է նշանակում։ Ստուդիա ասվածը, որը որ ոչ միայն այս տարածքն է, այլ նաև այդ ձայնագրման պարագաները, ապարատուրան, այո, այդ տեխնիկան։ Այնտեղ էլ կար, այնտեղ էլ ունեի իմ սենյակը, աշխատավայրը, որտեղ որ աշխատում էի, զբաղվում էի, այսինքն իմ սիրած աշխատանքով էի զբաղվում։ Եվ հրավերներ տարբեր տեղերից, թե Ռուսաստանի քաղաքներում եւ թե ԱՄՆ-ում տարբեր քաղաքներից հրավերներ են եղել։ Մի խոսքով շատ լավ ժամանակ եմ բուրոն աշխատանքային, այո։ Այո։ Դավիթ ջան, տեսեք, դուք ասում եք հրավերներ եւ այլն, այսինքն ունեցել եք ձեր հանդիսատեսը, ձեր երգի սիրահարը, ձեր արվեստի սիրահարը։ Եթե փոքրիկ համեմատական անցկացնենք դրսի հայության, հա, Ռուսաստան, Եվրոպա, Ամերիկա եւ Հայաստանի բնիկ տեղացիների մեջ ինչպեսին կլինի համեմատականը։ Միևնույնն է, մեր հայ ժողովուրդը որտեղ է լինի իր գույնը չի կորցնում, իր երանգը միշտ պահպանում է։ Նա երբեք չի խառնվել այլ ազգերի հետ։ Միգուցե ինչ-որ փոքրիկ տոկոս եղել է այդպես, մենք չենք հաշվում դա որպես խառնվել։ Բայց ընդհանուր առմամբ, որ վերցնենք մեր ազգին, մենք քիչ չենք, բայց մեզ հայ են ասում, իզուր չի ասված։ Ամեն դեպքում մեր տեսակը, մեր գույնը պահում ենք, այո, ինչը շատ կարևոր է։ Շատ առումներով, նաև այդ առումով ինքը լավն է եւ երգերը օրինակ տեսեք, տարբեր ոճային երգեր նախընտրում են, երաժշտական առումով գնանք։ Դե ադաթները ամեն ինչը պահպանվում է, որտեղ էլ որ գնացել է մեր հայը իր ադաթներով այնտեղ միշտ պահպանված մնում է։ Ինչ ուրախ եմ ես։ Այո, եւ իսկ երաժշտական առումով դե բնականաբար ոճերը տարբեր են լսում բոլորն էլ միշտ, բայց եթե անդրադառնանք օրինակ մեր ժողովրդականին, հետաքրքիր է, բայց փաստ է, որ ժողովրդականը միշտ իր բարձունքում է մնում։
Ինչ գովելի է, շատ գովելի։ Այսինքն ինչքան էլ տես մենք ունենք, չէ, շատ տարբեր երգիչներ, ոմանք երգում են ռաբիզ ոճի մեջ եւ կատարում են դա իրոք շատ գեղեցիկ եւ բարձր մակարդակի վրա, եւ ունենք էստրադային ժանրում, չէ, էլի բարձր մակարդակի կատարողներ, բայց այնուհանդերձ, երբ որ հերթը հասնում է մեր ժողովրդականին, ժողովուրդը ավելի բարձր է դասում դա եւ ավելի բարձր սանդղակի վրա է դնում, քան մյուս ոճերը։ Ինչը որ այսօր ամեն դեպքում դա մեր արմատն է, կարծես թե, հա, մեր գենետիկ հիշողությունը։ Բայց հետաքրքիր հարց առաջացավ մեջս, այս դեպքում նոր սերունդը ինչպես է ընդունում։ Նոր սերունդի մեջ միշտ էլ ունենք, եթե վերցնենք որպես փաստ, օրինակ բոլոր նախագծերում էլ եղել է, չէ՞։ Իսկ դրսի սերունդը նույնպես դրսի սերունդը դրսից հետևում է այդ հաղորդաշարերը միշտ հետևել է եւ շատ լավ է գնահատել, այսինքն մենք միշտ ջատագովն ենք եղել դրա եւ միշտ գովել են, որ նմանատիպ հաղորդումներ են ստեղծվել եւ հնարավորություն են տվել նոր սերնդին, որպեսզի կան ժողովրդական ոճով հանդես գան, որովհետեւ մեր արյան մեջ կա դա եւ այսօր շատ երիտասարդներ կան, որ մանուկ հասակից որ երգացնում ես իրենց, այդ ժողովրդական գույնը երևում է իրանց մեջ։ Դրա համար որպես փաստ, այսինքն տեսնելով այդ ամենը, միշտ այդ նախագծերը ստեղծվել են, որպեսզի մեր երիտասարդությունը, մեր պատանիները մասնակցությունը իրենց ունենան։ Այո, անշուշտ դա գովելի է։ Սիրում են երիտասարդները, սիրում են ժողովրդական։ Դա գովելի է եւ իհարկե բնական է, որ բոլորն էլ ունեն իրենց նախընտրած երաժշտությունը, ոճը, դա կլինի ջազ, բլյուզ եւ այլն, բայց դրան զուգահեռ պետք է պահել եւ տանել եւ անverջ տանել մեր ավանդականը, մեր ժողովրդականը, մեր կարծես են հայի գեն են հոգի մեջը գտնվող երաժշտությունը։ Բնականաբար ճաշակ միշտ է պետք զարգացնել, եթե խոսեմ որպես երգիչ, որպես երաժիշտ եւ այդ բնագավառի մարդ, երբեք ինչքան էլ սիրել եմ մեր ժողովրդականը եւ դա իմ երանգի մեջ ավելի է արտահայտվել, միևնույն ժամանակ նախընտրել եմ լսել տարբեր ոճեր, որպեսզի ավելի զարգանամ երաժշտական ոլորտում։ Ճաշակ զարգացնելը միշտ մեզ պետք է, անկախ ամեն ինչից։ Մենք հայ ենք, ունենք եւ մնալ դոփել նույն տեղում չի կարելի։ Այսինքն պահելով մեր ժողովրդականը բարձր տեղում, նաեւ ուսումնասիրել տարբեր ազգերի մշակույթները, փորձել, երգել, իհարկե շատ գեղեցիկ են։ Դավիթ, մենք խոսեցինք տարբերությունից, հա, այսինքն հայաստանաբնակ հայերի եւ արդեն սահմանից դուրս ապրող հայերի մասին խոսեցինք։ Իսկ մարդկային այդ որակները, կարծես հիմա մարդիկ, ես դա հայերի մեջ շատ եմ նկատել, ցավոք, մի տեսակ ագրեսիվ են դարձել, չարացել են մեկը մյուսի հանդեպ, անհանդուրժող, չզիջող եւ այլն, անverջ է շարքը։ Չարախոսող, բամբասող, ինչ-որ բան փչացել է կեսից, չեմ հասկանում։ Նկատել եք դուք։ Իհարկե, այսօրվա մեր առօրյան ողողված է այդ ամենով։ Գիտեք ոնց, ես անգամ լինելով ավելի հոգևոր մարդ, քան աշխարհային, ավելի խորն եմ ընկալել այդ, որ եթե հետևություն չանեմ ինձ, ես ինքս էլ կհայտնվեմ նման կարգավիճակում, քանի որ մենք բոլորս նույն միսն ու արյունն ենք եւ հետեւաբար եթե մեր դռները բաց թողենք ամեն տեսակի երևույթի համար եւ չտարբերենք, չզանազանենք եւ կլինի դա ինֆորմացիա, կլինի դա ցանկացած խոսակցություն, ցանկացած շփում եւ այլն, պետք է կարողանանք մենք մեր դարպասները ամուր պահենք այդ ամենի հանդեպ, այդ ամենի դիմաց, եթե տարբերում ենք լավը վատից, սա մի քիչ կարծում եմ գալիս է մարդկային ոնց որ մտածելակերպից էլ, որ եթե մենք ուզում ենք չչարանալ, հետեւաբար մենք պետք է չընդունենք ամեն տեսակի սնունդ մեր մեջ կլինի դա հոգևոր թե ոչ չէ այնպես
Հիմա եթե մենք բժիշկները ասում են հետևեք ձեր սննդակարգին, որպեսզի առողջ լինեք, չէ՞, նույն կերպ ինֆորմացիան նույն կերպ բոլոր տեսակի շփումներն են։ Այսինքն դա մեզնից է գալիս։ Ուրեմն եթե մենք այսօր տեսնում ենք, որ մեր հասարակությունը հայտնվել է ավելի վատ վիճակում, վատ կարգավիճակում, ավելի նեգատիվը շատացել է, դա պետք է ես ինքս խորհրդի կարիք շատ ունեմ, բայց այս առումով պետք է խորհուրդ տամ, որ իրենք իրենց վրա աշխատեն։ Եթե իհարկե իրենք իրենց սիրում են, ամեն մարդ ինքն իրեն սիրում է։ Եթե չի ուզում չարանալ, ուրեմն պետք է ավելի շատ մի քիչ հոգևոր տեսանկյունով նայի։ Ոնց եք կարծում, այսօր մենք ունենք հոգևոր արժեքի կարիք ազգովի թե չունենք, շատ ունենք։ Եթե չունենանք, ես ինքս այդ դաշտի մեջ չի ուզենա ավելի ներգրավվեի, ավելի խորանայի։ Ուրեմն պետք է օգնենք իրար միմյանց օգնենք։ Կարծում եք դա կօգնի վերացնելու այն մաղձը, որը ամեն օր գրեթե մենք տեսնում ենք սոցցանցերում, մեքենա վարողների, փողոցով քայլողների, խանութում իրենց պահողների մոտ։ Դե ես կարծում եմ, եթե ճիշտ սնունդ ընդունեն, այո։ Սոցցանցերում տեսել եք ինչ է կատարվում։ Սոցցանցերում շատ անգամ չեմ էլ ուզում տեսնել եւ անցնում եմ, որովհետեւ որ տեսնում եմ, հենց դրա մասին եմ ասում։ Եթե տեսնում ես ու սկսում ես հետևել ու սկսում ես խորանալ այդ ամենի մեջ, այդ նեգատիվը փոխանցվում է այսպես թե։ Այո, միանշանակ փոխանցվում։ Հիմա եթե մեր աչքերը դիտում են բաներ, ասենք հասարակ բան վերցնենք, նույն ավտո երթևեկության մասին էլ շեշտեցիր, ասենք ինչքան նյարդայնանում ենք, չէ, երբեմն այդ երթևեկությունից հիմա եթե մեզ հետևություն չանենք, մենք էլ կհայտնվենք այդ վիճաբանությունների մեջ, այսինքն նայում ենք երկու հոգի վիճում են, մենք միջև վերջ դնում ենք եւ նայում ենք այդ տեսանյութը, այդ վիճաբանությունը վատը անդրադառնում իմ ու քո վրա։ Դու էլ ես կարծես լցվում դրան։ Իհարկե, չես կարող։ Բայց եթե նույն ձևով թերթում ես մի բան եւ տեսնում ես, որ ավելի հոգեվոր է, ավելի քաղցր է, սիրո մասին է, խաղաղության մասին է, համերաշխության մասին է եւ մինչեւ վերջ դիտում ես, բնականաբար դա լցվելու է քո ներսը ու դու ինքդ արդեն սիրելու ես դա։ Եթե քո տեսակով ընտրում ես, չէ՞ որ կամք ունենք բոլորս էլ ընտրելու։ Եթե քո տեսակով սիրում ես լավը, գեղեցիկը ընտրել, բնականաբար ընտրելու ես դա։ Բայց եթե դու քո տեսակով կռվարար ես, քո տեսակով միայն գնում ես սադրանքների եւ այսինքն կան խելացի մարդիկ, ոմանք իրենց խելքը օգտագործում են լավ եւ դրական բաների մասին, ոմանք էլ նենգ ու չար խորհուրդներ են, չէ՞, խորհում։ Այո։ Դե հիմա եթե տեսակով մենք գնում ենք դեպի լավը, ուրեմն կգնանք դեպի այդտեղ։ Հույս ունենանք, որ սա իսկապես կուղղվի, որովհետեւ բոլորին օգնական լինի այդ հարցում մեր ազգին։ Իսկապես, որովհետև այն կետին, որ այժմ մենք հասել ենք, դա արդեն չեմ պատկերացնում, դրանից հետո ինչ պիտի լինի, որ կամ շտկվի, կամ ավելի վատը գնա։ Ես իսկապես չեմ պատկերացնում, մինչև ուր պիտի հասնենք։ Դա Աստված, որ ձեր ասածով լինի։ Դավիթ, ինչ եք պատրաստվում անել Հայաստանում, ինչ նոր ծրագրեր ունեք, տեսահոլովակներ, երգեր։ Դե երգեր գիտեք, ասենք երգերը իմ համար հոգևոր երգերն են առաջնահերթ։ Ինչի համար հոգևոր երգ, հիմա հերթով անդրադառնամ, որովհետև նախ հոգևոր երգ ասելով մենք հասկանում ենք հոգու հետ կապ ունեցող բան, որը որ հոգուն շինություն է տալիս։ Այս առումով ընտրել եմ հոգևոր երգ, հոգևոր կյանք, որովհետև դա ինձ մղում է դեպի խաղաղության, դա ինձ մղում է դեպի հաղորդակցության, Տիրոջ հետ, քրիստոնյա կոչվելով որպես այս ազգի մի մասնիկ, հայորդի, կոչվելով ազգս քրիստոնյա, ես էլ իրենց մի մասնիկն եմ, լինելով մի մասնիկը հետևաբար, եթե Քրիստոս հիմքն է քրիստոնյայի մեջ ընկած, ուրեմն փորձենք լուրջ վերաբերվել սրան եւ վերադառնանք մեր արմատներին։ Վերադառնալով քո արմատներին նախընտրում ես երգիչ լինելով հոգևոր երգը։ Ինչի՞, որովհետև եթե հասկանում ենք, որ դա ի վերուս տրված բան է, եթե վերևից է տրված, ուրեմն Աստծուց է տրված։ Եթե Աստծուց է տրված, ուրեմն կարելի է այդ բաժինը տալ Աստծուն։
երկել հոգևորը, երկել Տիրոջ մասին։ Ուրեմն ինձ մղող առաջտանողը ավելի շատ հոգևորն է։ Եվ հոգևոր երգը ինքը շարունակվելու է մինչև անվերջություն։ Ես գնահատում եմ մեր մշակույթը եւ սիրում եմ եւ մեծ արժեք եմ տալիս։ Բայց եթե հոգևոր լինելով հանդերձ եւ քրիստոնյա ազգ լինելով հանդերձ հասկանում ենք, որ այս աշխարհը, տես խոսեցինք, չէ, որ մինչև ուր պիտի հասնի։ Ես ասեմ, չարությունը գնալով պետք է շատանա, բնականաբար։ Եվ պիտի հասնի եւ պիտի գնա մինչև աշխարհի վերջ։ Այդ արտահայտությունը կարծում եմ բոլորս էլ լավ գիտենք, աշխարհի վերջ։ Եվ եթե կա աշխարհի վերջ, կա նաեւ մշակույթի վերջ։ Իսկ եթե կա Քրիստոս, կա հավիտենություն։ Եթե կա հավիտենություն, ուրեմն հոգևոր երգն էլ հավիտենության մեջ պետք է շարունակվի։ Եթե կան քարոզներ, կդադարեն։ Եթե կա վարդապետություն, կդադարի։ Եթե կա ավետարանչություն, դա էլ կդադարի, բայց հոգևոր երգը երբեք չի դադարի։ Այն հավիտյան պիտի օժտի Տիրոջը։ Հիմա, քանի որ խոսեցինք այս սրանից, եթե կհիշեք նախորդ հաղորդման ժամանակ մենք էլի ես հոգևոր եւ աշխարհիկ ոնց որ թեզը առաջ տարանք, անգամ այնտեղ վերնագրված էր, որ որոշ մարդկանց կարծիքը ոնց որ ворթեգրելով կարծես թե իմ աշխատանքային կարիերան հետընթաց ապրել։ Այո։ Բնականաբար այս ասելով իհարկե որևիցե միտում չենք ունեցել ինչ որ մեկին վիրավորելու եւ եթե վիրավորել եմ Իսեր Աստծո թող ներող լինեն։ Իսկ կան մարդիկ, ովքեր վիրավորվել են։ Միգուցե ես դուք պարզապես եք ասում։ Իսկ ինչի եմ այս ասում, սա ասում եմ, որովհետև կարծիքները տարբեր են, մեկն այսպես է մտածում, մյուսն այնպես, բայց ես լինելով իմ կարծիքին հարազատ, ես տեղ եմ տալիս մեր մշակույթին։ Մեր մշակույթը պետք է աճի։ Մեր արժեքները պետք է բարձրանան։ Այսինքն մենք բարձր պիտի պահենք, կոմիտաս, ասում ենք կոմիտաս, ինչպես չանդրադառնալ, ասում ենք Սայատնովա, վերջերս Սայատնովա բրոյի երգը, մի խոսքով, իմ տարբերակով երգեցի եւ շատ մարդիկ ասցին, անգամ նոր սերունդից ասեցին, «Էս ինչ երգ է, էս ինչ լավ երգ է, չէինք լսել», ասում եմ Սայատնովա է։ 300 տարվա պատմություն ունի, գիտեք, հա, 300 տարվա, ասում եմ այո։ Հետևաբար, եթե մենք մեր երեխաներին առաջնորդում ենք դեպի ուսումնական հաստատություններ, դեպի Պարույր Սևակ, Իսահակյան, Տերյան եւ այլն, էլի, այսինքն այդ գրականության մեջ ենք ուղղորդում իրենց, որպեսզի սովորեն եւ դա համարում ենք անհրաժեշտ հոգեվոր լինելով հանդերձ։ Ուրեմն սրան զուգահեռ կարող է գնալ նաեւ մեր մշակույթը։ Այսինքն մշակույթը միշտ պետք է բարձր տեղ ունենա։ Բայց ամեն դեպքում այս ասելով ուզում եմ, որ ամեն ինչ իր հերթականությունը ունենա։ Հոգևորը դա ամենաբարձունքում պիտի լինի մեր ազգի համար, որովհետեւ մեր ազգը խաղաղվի, մեր ազգը դեպի Տերը գնա, մեր ազգը իրար սիրի, հարգի, որովհետեւ մենք ամեն օր խոսում ենք այս մասին։ Ինչի է այսպես։ Այսպես է, որովհետև մենք տեղ ենք տալիս ոչ միայն հոգևոր արժեքին, այլ տեղ ենք տալիս ավելի ցածրագույն բաների։ Մշակույթը բարձրագույն է, բայց մշակույթը հոգևոր արժեք չի։ Մշակույթը հոգևոր արժեք չի, բայց մշակույթը բարձր է։ Մեր կերպարն է, մեր հայ ազգի նկարագիրն է, մեր մեծերին պատվելն է, այսինքն որտեղից որ եկել է դա։ Բայց հոգևոր արժեքը պետք է լինի առաջնահերթ։ Իսկ վիրավորվելու հետ կապված ինչի՞ չէ, մեր ամեն մի արտահայտության մեջ միգուցե կոռեկտ ինչ որ մի բան չասելու հետևանքով ինչ որ մեկին է վիրավորես։ Այդ իսկ պատճառով ես դա շեշտեցի։ Ես կարծում եմ, առհասարակ եթե ինչ որ մեկը ցանկանում է ինչ որ բանից վիրավորվի, ինքը միշտ պատճառ կգտնի վիրավորվելու։ Դրա համար կարծում եմ առանձին ջանքեր պետք չէ գործադրել։ Բայց այնուհանդերձ իսկապես եթե մենք մեր կողմը միշտ սիրում ենք պահել այնպես, որ մեր դաստիարակությունը համենայն դեպս երևա, մեր հոգևոր դաստիարակությունը երևա առաջին հերթին, որովհետև դա ավելի բարձր եմ դնում։ Այսինքն ձեր հանդիսատեսը, ձեր արվեստի սիրահարները սպասեն ավելի շատ հոգևոր ուղղությամբ
երաժշտության։ Հոգևոր ուղղությամբ սպասում են շատ-շատերը եւ ես շատ ունեմ հոգևոր ընկերներ չասեմ շատ ունեմ, հոգևոր քիչ ունեմ, բայց եղբայրներ, քույրեր շատ ունեմ եւ իմ ազգն էլ իմ հոգևոր մի մասնիկն է։ Մեկը մի քիչ առաջ հոգևոր կյանքի մեջ, մեկը մի քիչ հետ։ Ամենայն դեպս սա հոգևոր երգը պետք է մեր ազգին ավելի մղի դեպի աստվածային սեր։ Այսինքն ներելուց ենք խոսում, չէ՞ ոնց ներենք իրար։ Լավ, եթե ես լավ եմ անում, որ գնում եմ լավ երգիչների համերգների, շատ լավ եմ անում, ժամանցի հետաքրքիր լավ վայր է, վայելում եմ մի լավ կատարողի, գնում եմ իր համերգներին, լավ եմ անում, բայց հոգևոր երգը, երբ որ դնում ենք այդ երգերի կողքին, նա մարդու ներսում կերտում է սեր, կերտում է խաղաղություն, կերտում է համերաշխություն եւ տանում է միջև կատարելություն։ Բայց մշակույթը լինելով մեր կողմից հարգված, սիրված եւ կարևորագույն բանը, որը որ մեր ազգի նկարագիրն է, դա ինչպես ասացի, ինչպես աշխարհը կվերջանա, այնպես էլ մշակույթը կվերջանա։ Մշակույթը որտեղ ազգային է միշտ եղել, բայց հոգևորը երկնային եւ աստվածային։ Այդ պատճառով թող իմ հանդիսատեսը, ովքեր որ ունեն հավատք, թող լսեն հոգևոր երգերը եւ հաստատ որ լսեն, իրենց մեջ ավելի բարձր արժեքներ կբարձրանան։ Իսկ ովքեր որ մշակույթին են ավելի տեղ տալիս, խնդրեմ, մշակույթը թող լսեն։ Բայց վերջնական արդյունքում միևնույնն է, ինչն է հաղթելու հոգևորը եւ սրանում կասկած չունենք։ Սա մեր աշխատանքն է, մեր առօրյան է, մենք բարձր գնահատական ենք տալիս մեր մշակույթին։ Մենք հարգում եւ սիրում ենք մեր հայ մեծերին։ Գնահատում ենք իրենց ասած ամեն մի խոսքը, իրենց ստեղծագործությունները, ինչպես կարելի է չանդրադառնալ Արամ Խաչատրյանին, Բաբաջանյանին։ Իհարկե։ Ինչպես կարելի է չհիշել Կոմիտասին, Սայաթնովային։ Այո։ Մի խոսքով Եթե ցանկանան լսել ձեր երաժշտությունը, ձեր մշակույթը, ձեր արվեստը, որտեղ ձեզ գտնեն, կա ինչ-որ մի հստակ վայր, որտեղ արդեն դուք կներկայանաք։ Գիտեք, Նանա ջան, այսօր դեռևս այս հարթակը ինտերնետային այնքան լայն է եւ ծավալուն, որ ով ում երբ կարող է գտնել։ Չէ, բայց այն կենթանի կատարումը, այն էներգետիկան, որ կենթանի կատարման հետ կապված այսօր կան համերգներ, որ դրվում են եւ կան ռեստորանային համալիրներ, որտեղ որ ես ժամանակ առ ժամանակ լինում եմ եւ հանդես եմ գալիս, այնտեղ լինում են գովազդներ, որ այս կամ այն երգիչն է լինելու եւ այդ միջոցով ամենքիս համար էլ տեղեկանում են եւ գտնում են։ Այո։ Շատ լավ, Դավիթ, ես ուրախ եմ, որ հանդիպեցինք եւ կարեւորը քննարկեցինք, նաեւ հոգևորը, որ իսկապես մեր օրերում շատ կարևոր տեղ ունի այժմ եւ շատ ճիշտ կլինի, որ ինչպես դուք ասացիք, մարդիկ հետ հայաց գցեն իրենց արածի համար եւ գուցեև ապաշխարեն։ Սա ամենակարևորագույն բանն է, սիրեցի այդ արտահայտությունը, որ ասեցիր, ապաշխարություն։ Ես կարծում եմ, որ այս բանը մենք բոլորով պիտի անենք ամեն օր։ Նանա ջան, ամեն օր, ամեն Աստծո օրը, քանի որ մենք շարժվում ենք եւ կանք իր շնորհիվ, Աստծո շնորհիվ եւ մեր երեխաները, մեր ընտանիքները բոլորով միասին ապրում ենք ամեն օրը Աստծո շնորհիվ։ Հետևաբար, եթե Աստծո շնորհիվ, ուրեմն Աստծո ուզածի պես էլ թող լինի մեր ընթացքը։ Դավիթ, ոչինչ չեմ ուզում ավելացնեմ, ամեն ինչ ասված էր։ Ես շատ շնորհակալ եմ այս հրավերի համար, Նանա ջան, եւ գիտեմ, որ դեռ դու չասած ինչ կկամենաս մեր հայազգին, ես ասեմ մի անգամ։ Սիրո։ Այս տարբերակները կարող են բերել, ինչ անենք, որպեսզի ավելի ազգովի լավ լինենք։ Գնալ այն մարդկանց մոտ, շփվել այն մարդկանց հետ, ովքեր որ ավելի կապրեցնեն ձեզ, ովքեր որ ավելի օրհնության պատճառ կլինեն ձեզ համար, մեր համար, ովքեր որ կարող են մեզ սովորեցնել, ովքեր որ կարող են փոխանցել
իրենց ներսի Սուրբ Հոգու պտուղները, խաղաղությունը, ջերմությունը եւ վստահ եմ, որ այս պարագայում մենք կփոխվենք, գնալով դեպի լավը եւ չգնալ այն մարդկանց մոտ եւ չշփվել այն մարդկանց հետ, ովքեր որ ձեզ կարող են թալանել, կեղեքել եւ այնտեղից դուք հարստահարված կարող եք միայն փախնել։ Հետևաբար Աստծո խոսքը ասում է, ընկերություն արեցի այն մարդկանց հետ, ովքեր որ ակնածանք ունեն Տիրոջից։ Թող Աստված օգնի մեր ժողովրդին եւ բոլորին։ Տերը մեր ազգի հետ։ Շնորհակալ եմ Դավիթ։ Շնորհակալ եմ։ Շնորհակալ եմ։ Ոչինչ չավելացնեմ, թերևս ամեն ինչ ասված է, իսկ մենք կհանդիպենք հաջորդ շաբաթ Խոստանում եմ։